Հերթական նիստերից առաջ ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում քննարկվեցին տարբերություններում առաջարկվող կանոնակարգումները։ Կառավարությունն ու խորհրդարանը համատեղ քննարկումներում ընդունելի լուծումներ են դիտարկել սոցիալական ու ֆինանսատնտեսական մի շարք նախագծերում։ Գործադրի ներկայացուցիչները հանձնաժողովականների քննարկմանը ներկայացրին նաև կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքն ու արդյունքները։ Տնտեսական բլոկը բարելավող փոփոխությունները գլխադասային հանձնաժողովում էր։ Պապկենթունյանի նախագահությամբ նախ քննարկվեցին բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները։ Սահմանվում է տիպային պայմանագրի նոր տեսակ, որը նախատեսված է ստարտափ ոլորտի ընկերությունների առավել նպաստավոր ֆինանսավորման համար։ Առանցքում խոշոր ներդրողներն ու ինչպես ընդունված է ասել այս դեպքում հրեշտակային հիմնադրամներն են։ Վերջինները ստարտափ ընկերությունների զարգացման հարցում ունեն զգալի դերակատարում։ Ինքը ոչ թե բանկային կանոններով է առաջնորդվում, ռիսկերն է գնահատում և որպես վարկի միջոցներ տրամադրում, այլ ինքը ռիսկը վերցնում է իր վրա և ասենք օրինակ ստարտափ նորաստեղծ ընկերության մեջ փող է դնում։ Եվ եթե այդ ընկերությունը հաջողվում է դառնալ մեծ ընկերություն բաժնետոմսերի թողարկում, այդ ընկերությունը գումար տվող ընկերություն դառնում է այդ ընկերության բաժնետեր, մասնակից կամ ամբողջությամբ։ Միջազգային փորձն ամբողջությամբ կիրարկելու և հետագայում խնդիրներից խուսափելու համար է, որ մշակվել է տիպային պայմանագրի ձև։ Նպատակն է դյուրացնել փոքր ընկերությունների շրջանում ներդրում կատարելու գործընթացը։ Փաստաթղթով սահմանված են խաղի հստակ կանոններ, որոնք ամրագրում են իրավունքներ և պատասխանատվություն։ Օրինակ, X ընկերությունը կամ X անձնավորությունը գումար է դնում ստարտափ բիզնեսի մեջ։ Եթե այդ ստարտափը հաջողվում է, սահմանվում են որոշակի պայմաններ, եթե այդ պայմանները վրա են հասնում, այդ ընկերությունը թողարկում է ենթադրենք բաժնետոմսեր, դառնում է բաժնետիրական ընկերություն, ապա այդ ներդրողին իր ներդրած գումարի չափով բաժնետոմսեր են փոխանցում, ինքը դառնում է բաժնետեր։ Եթե հակառակն է տեղի ունենում, այդ ընկերությունը հաջողության չի հասնում, կեսից կանգնում է, սնանկանում է, ձախողվում է և այլն, այդ ժամանակ արդեն պարտավորությունների մասով այդ ներդրողին գումարը պիտի հետ տա։ Հաջորդ նախագծով էլ գործադիրն առաջարկում է ավիացիոն ոլորտում բարձրացնել տուրքերը։ Առաջին հայացքից ոչ գրավիչ տուրքերի ավելացում արտահայտությունը նպատակ ունի նոր մեխանիզմների ներդրմամբ համակարգում ուժեղացնել վերահսկողությունը։ Ավիացիայի ոլորտի խնդիրների և մրցունակության վրա ազդող կարևոր պայմաններից մեկը դա ավիացիոն անվտանգությունն է, դրա պահպանման համար պիտի լինեն համապատասխան ռեսուրսներ, ֆինանսական և մարդկային։ Ուղությունները բազմաթիվ են 13 խումբ, 156 ծառայություն։ Անվտանգության սպասարկում օդանավի հետ կապված այլ ծառայություններ, այսինքն կախված ծառայության տեսակից, այն ծառայությունները, որոնք որ պետական մարմին, այսինքն քաղաքացիական կոմիտեն մատուցում է, տարբեր երկրներում, հիմնականում գրեթե բոլոր երկրներում այդ ծառայությունները վճարովի են։ Եվ այդ ծառայությունների համար առանձին նույնպես Թուրքիի չափ է սահմանվում, ասենք 50,000 դրամից մինչև 5 միլիոն դրամ։ Ինչպես նշում է Բաբկենթունյանը, տարեկան ընդհանուր 150 միլիոն դրամի մասին է խոսքը, որն ըստ պատգամավորի այնքան էլ մեծ ազդեցություն չի ունենա ավիափոխադրումների ոլորտի վրա։ Հավանական է, որ ավիափոխադրողն այդ գումարը գուցե տեղայնացնի տոմսի արժեքում։ Դա շատ չնչին տարբերություն կարող է տա տոմսի մեջ, և պետք է նաև նկատի ունենալ, որ այդ գումարը վճարվում է նրա համար, որպեսզի քաղաքացիները ավելի վստահ մեկնեն ինչ-որ տեղոթանալով, իմանալով, որ տեխնիկական անվտանգությունը և չափանիշները պահպանված են։ 2023-ին Հայաստանի օթային երթուղով կատարվել է 5.4 միլիոն ուղևորափոխադրում, որից 1.8 իրականացվել է հայկական ավիաընկերությունների միջոցով։ Ընդհանուր հանրագումարում ստացվում է, որ շուկայի 30%-ը ծածկում է ազգային փոխադրողը։ Կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման արդյունքների շրջանակում էլ քննարկվեցին նաև այն գերատեսչությունների զեկույցները, որոնց աշխատանքային ուղղությունները հենց տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի տիրույթում են։ Իսկ ընդհանուր առմամբ կառավարությունը 23-ին կատարել է իր առջև դրված ծրագիրն ու հասել ցանկալի թիրախներին, փաստեց Բաբկենթունյանը։ Տնտեսական աճի առումով նախատեսած 7%-ի փոխարեն ավելի քան 8% աճ են կապահովել։ Պետական եկամուտների կոմիտեի մասով բարելավվել է հարկեր հնացուցանիշը 0.9%-ային կետով։ Եթե չեմ սխալվում, արդեն 23.9%-ը մեր հարաբերակցությունը, ինչը բավականին լավ ցուցանիշ է, մեր թիրախը 2026 թվականի 25%-ն է, այսինքն այս տեմպերով շարունակելու դեպքում ստվերի կրճատման ճանապարհով մենք այդ թիրախին ժամկետի չուտ ենք հասնելու, ենթադրում եմ։
Շոշափելի են արդյունքները տրանսպորտի և ճանապարհաշինության ոլորտներում հիմնանորոգված 800 կիլոմետր ճանապարից ավելի քան 500-ի աշխատանքներն իրականացվել են պետական միջոցներով։ Առանցքում են եղել էներգետիկան, վտանգությունն ու նոր ատոմակայանի նախագծային աշխատանքները։